նպատակը եւ ցանկությունը լծվելու այդ գործին բացարձակ անձնական չի, ոմանց դեպքում այդ հեղուկները հրդեհն ավելի բոց կլտացող են դարձնելու։ Կարող ենք ստատուս քվոն անվերջ պահպանել եւ դրանից բխող բազում այլ միֆեր, քաղաքականությունը, ինչքան էլ որ ազնվություն է պահանջում, բայց թափանցիկության որոշակի շերտեր կան։ Պիտի տեսնի, թե ովքեր էին իրեն խափում այս ողջ տարիների ընթացքում։ Եկեք դուք ասեք, ինչ եք դուք առաջարկում ձեր ծրագրում։ Պետր Պետրոսյանի կերպարը, նրա նա որպես անհատ քաղաքական գործիչ, կարող է լինի այսպիսի դեպքեր լինել։ Ոչ, չի կարող։ Ես որպեսի ծուհակը չընկնեմ ձեր հարցի, բնականաբար ոչ։ Եթե ես կարծում եմ, որ հակը կարող է անցնել խորհրդարան, պատիվ ունեմ, ինչու պիտի չանցնի։ Բնականաբար չի լինելու այդպիսի բան, ընտրակաշարժ, եթե նկատում եք մեր ուժի կողմից։